Այս ինքնաբուխ հավաք ա, բողոքի ակցիա այն չմտածված որոշմամբ, որով հումանիտար բանակցություններ վարող Արմեն Այվազյանը մեկ գիշերվա ընթացքում ազատվեց պաշտոնից։ Արմեն Այվազյանը վերջին տարիներին եղել է 5 տարվա ընթացքում պատերազմից անմիջապես հետո այն մարդը, ով բանակցել է գերիների վերադարձի, անհետ կորածների, բռնի անհետացածների ճակատագրի պարզման ուղղությամբ ու վերջին շրջանում որոշակի դինամիկա կար այդ մասով, բայց մի օրվա մեջ տեսնում ենք քաղաքական ինչ կամայականությունների արդյունքում ազատվում է պաշտոնից։ Այս մարդիկ եկել են պահանջելու ով և ոնց է երաշխավորելու այդ բանակցությունների բնականոն ընթացքը։ Ձեր ակցիայով փաստորեն նաև ձեր աջակցությունն եք հայտնում Այվազյանին։ Չենք կարող ասել աջակցություն ենք հայտնում Այվազյանին, որովհետև շատ լայն կլինի մեկնաբանել, բայց համարում ենք, որ այո, ինքը պետք է վերադառնա գոնե թե որպես այս հարցով բանակցող, այո։ Եվ նշեցիք, որ անհետ կորած համարվողի բարեկամ եք, հա, անուն ազգանուն կասեք, ով է, ինչ տվյալներ ունեք նրանից, ինչ հանգամանքներում է կորել։ Բռնի անհետացած սպա Հրանտ Պապիկյանի զարմուհին է, բժիշկ ա եղել, ով հումանիտար առաքելությունն ա իրականացնել Լեռնային Ղարաբաղի Հադրութի շրջանում և ադրբեջանցիների կողմից, դիվերսիոն խմբի կողմից գերեվարվել է և առ այսօր ճակատագիրը անհայտ է, այսինքն գերու կարգավիճակ երբևէ չի ստացել։ 2020 թվականին։ 2020 թվականից, այո։